Այն ֆիլմերին, որ ես նկարահանվել եմ, մի քիչ բացասական կերպարներ են եւ ավելի կրիմինալին տանող է, չգիտեմ, կամ այս ֆիլմում էլ եմ ինչ-որ էլի Դոնի կերպար է, բայց ավելի գրոտեսկի մեջ։ Ես կցանկանայի, որ եթե ֆիլմեր նկարեն ռեժիսորները, մի քիչ այլ կերպ ինձ տեսնեն, որտեղ ես շատ եմ ուզում ավելի տրագիկ, ինչու չէ կոմեդիայի մեջ լինեմ։ Գիտեք ինչ, ժպիտը պակասել է, կարծում եմ դա շատ կարևոր է։ Ես չեմ ասում թեթև սոլիկ ֆիլմերի մասին, շատ կարևոր է։ Ցանկանայի, ասում եմ, մելոդրամա լիներ, դրամա լիներ։ Նոր ես ասեցի, հիանալի թեմաներ կան, որ կարելի է դեպի կինո բերել, որը շատ մարդկանց կուզի, շատ-շատ մարդկանց, էլի, թեմաներ կան։ Ուղղակի պետք է սցենարիստները մտածեն, դրամատուրգները մտածեն, ռեժիսորները սկսեն իրագործել լավ խմբի հետ միասին։ Կինոն ֆինանսներ է պահանջում, դա մեծ ինդուստրիա է, դա կոլեկտիվ աշխատանք է, դա շատ կարևոր է, շատ-շատ կարևոր է, եթե ուզում ես լավ բան նկարես, ուրեմն ֆինանսներ պետք են։ Բան չունեմ ասել, որ շատ չնչին գումարով կարող ես ինչ-որ բան տալ, բայց կինոն իսկապես, եթե մոնումենտալ գործ ես վերցնում, պատմական մեծ գումարների հետ է կախված։ Կարծում եմ տարբեր մարդիկ, սկսած 16, 18, մինչև, չգիտեմ, չեմ կարող ասել։ Դա ավելի երևի տոմսարկղից կարելի է իմանալ, այսինքն հաճախականությունը ովքեր են գալիս, բայց պրոգնոզ չեմ կարող տալ։ Կարծում եմ ինչ-որ բան ստացվել է։ Ամենափոքր վատ ապրանքից կարաս ամենալավը տաս։ Ամենալավ սցենարը կարա դառնա ամենավատը։ Ամենամիջակ սցենարից կարաս անենց բան սարքես, հավաքելով լավ, այդ եմ ասում, անձնակազմ, դերասանական, ռեժիսորական, սցենարիստները եւ լրիվ ուրիշ բան լինի։ Դա կախված է տվյալ անհատից, ինքը ինչ է տեսնում, ինչ է ուզում տա։ Լավը կարա վատ լինի, վատը կարա բարձրանա։ Այսինքն աշխատանքից է կախված։ Դրա համար սցենարը, ֆինանսներն ու սցենարը պետք։ Ես ասում եմ, լիքը թեմաներ կան, պետք է ուղղակի մտածել եւ անել։ Մտածել ու անել է պետք։ Շատ-շատ, օրինակ, աշխարհում նկարում են, նայում ենք աշխարհի եվրոպական ֆիլմերը, նույն հոլիվուդյան ֆիլմերը, լիքը-լիքը ասելիքներ կան։ Չհաշված այն ֆիլմերը, որը կոմերցիայի վրա է։ Պետք է ուղղակի անել, պետք է գրել, իհարկե անհատներն է կապ ունեն, կապ կա, եւ ֆինանսներն է։ Էլ չեմ ուզում դրան բան անեմ, որտեւ էլ եմ ասում, ֆինանսը շատ կարևոր է կինոինդուստրիայի մեջ, որտեւ հնարավորություններդ լայնանում է, մտավոր, նույն ստեղծագործական, տեխնիկական, ինչ փոքր կամերայով, մի լույսով, ինչ մի քանի կամերաներով ու ճիշտ լույսով նկարես, դա շատ կարևոր է։ Դերասանական կազմն էլ է պետք բան անի, լավը լինի, անհատներ պետք է լինեն եւ ամեն ռեժիսոր իր դերասանին գտնում է եւ այդ դերը տվյալ դերասանին է տալի։ Պետք է այդ, ասում եմ, կամանդնի աշխատանք է։